Տոնականորը շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր արտակարգ իրավիճակում հայտնված քաղաքացիներին շտապ օգնության են հասել. Պետական պարգևներ, նաև հուշամեդալներ, վարչապետից, պաշտպանության նախարարից, ազգային անվտանգության ծառայության պետից ու այլ գերատեսչությունների ղեկավարներից։ Արտակարգ իրավիճակների նախարարի հրամանագրով շնորհակալագրերի, պատվոգրերի, հուշամեդալների ու դրամական խրախուսանքի արժանացել 1000-ից ավելի աշխատակից։ Հավաքվածներն արձանագրում են, հատկապես այս տարի բոլոր հրշեջ փրկարարներն են արժանի խրախուսանքի։ Ուծե զավեշտալի թվա, բայց այսօրվա հանդիսավոր շկերտի նախապատրաստական աշխատանքներին անգամ հրգարար չէին կարողանում գտնել, որ փորձեին մասնակցել։ Բոլորը հրդեհշիժման էին մասնակցում։ Տարին դեռ չի ավարտվել, բայց 911-ն արդեն սպասարկել է 1.200.000-ից ավելի զանգ։ Փրկարարական ստորաբաժանումները փրկել են 225 մարդու կյանք։ Կառավարության օրակարգում արտակարգ իրավիճակներին արդյունավետ հակազդելու, դրանք կառավարելու հարցերը մշտական ուշադրության կենտրոնում պետք է լինեն, նշում է վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նաև նկատում է, հրշեջ փրկարարները հանրության շրջանում բարձր վարկանիշ ունեն, նրանց վստահում են։ Քաղաքացիների հանրության վստահությունը այն ամենակարևոր արժեքն է, որը ձեռք բերելը չափազանց դժվար է և կորցնելը չափազանց հեշտ։ Այս առումով ես համոզված եմ, որ դուք բոլորդ կշարունակեք ձեր նվիրական ծառայությունը Հայաստանի Հանրապետությանը և նրա ժողովրդին։ Ծառայությանը համարժեք բարձրացություն էլ պետք է լինի։ Հենց այդ պատճառով կառավարությունը հոկտեմբերի 1-ից կվերանայի կառույցի աշխատակիցների աշխատավարձը, չափի մասին դեռ չեն շտապում հայտնել։ Չեմ ուզում հաստատեսնել ինչ որ մեդիան, որովհետև մեդիա հիմա իսկ կան, որ մենք նախատեսել ենք, այդքան որ լինի լավ է։ Նախատեսել են աշխատավարձից գալի փոփոխություն կքննարկեն ֆինանսների նախարարության հետ ու կլինի կառավարության որոշում։ Տարվա ընթացքում արձանագրվել են խոշոր հրդեհներ, որոնց ռիսկերի թերի կառավարման դեպքում կարող էր վնաս հասցվել ազգային անվտանգությանը։ Մենք ունենք դեպքեր, որոնք ապացուցված է, որ այրել են դիտավորյալ։ 3 դեպքով հիմա դատախազությունում քրեական գործեր կա։ Կառույցում կան որոշ պաշտոնյաներ, որոնք ստվերում են հրշեջ փրկարարների բարի համբավը, նշում են նախարարն ու տեղեկացնում, ուսումնասիրում են մի քանի դեպքեր։ Չի բացառվում, որ աշխատանքից ազատվողներ կլինեն։ Երբ կրակ էին հանգցնում, շատերը կրակի մեջ էին, այնտեղ մարդիկ կային ղեկավար անձնակազմից, որոնք սպիտակ վերնշաբիգով էին դել հանգցնում, որը պիտանի չէր էլ։ Վերջին հրդեհներից հետո արտակարգ իրավիճակների մեջ են հայտնվել հենց հրշեջ փրկարարները։ Մի քանի օր դեպքի վայրում աշխատելուց հետո տուն գնալու ճանապարհին վթարի են ենթարկվել։ Մեքենաներն ամբողջությամբ վնասվել են, շարքից դուրս եկել։ Նախարարությունը գտել է նույն մակնիշի ու գույնի մեքենաներ, որպես պարգև հանձնում է տուժածներին։ Վթարի մեջ ընկնելը սովորություն չդարձնել, պարգևներ էլ չեն լինի, կատակում է Ցոլակյանն ու անվտանգ ծառայություն մաղթում։ Գրիգոր Հարությունյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։